Բարձս շան Գյումրի եթերում, Գյումրիում եմ Շիրակի մարզի գյուղական բնակավայրում ապրող կին ձեռնահասների հաջողված պատմությունների շարքի երկրորդ թողարկումն է։ Նախագիծն իրականացնում է Եվրոպայի խորհրդի կանանց նկատմամբ բռնության հաղթահարումը և գենդերային հավասարության ամրապնդումը Հայաստանում ծրագրի շրջանակներում։ Մեր պատմություն անդրադարձները հաջողակ բիզնեսներ հաստատած կանանց մասին են, որոնք համայնքի հզորացման, զբաղվածության ապահովման գործում շարունակում են ներդրում ունենալ։ Այդ պատմությունների շարքում ազդեցիկ են նրանք, որոնք Արցախից բռնի տեղահանումից հետո կյանքը սկսում են զրոյական կետից։ Բիզնեսի բարձ ճանապարհ հիմա անցնում են Հայաստանում։ Կարևորն այն է, որ Արցախից տեղահանված կանանց գաղափարները զարգացող բիզնես են դառնում։ Անուշ Գևորգյանը նրանցից մեկն է, ով բիզնեսը հիմնել Արցախում, դժվարություններ հաղթահարել, ճանաչում ձեռք բերել։ Հիմա այստեղ Գյումրիում է փորձանում ինտեգրվել շուկային։ Անուշը գյումրեցի է, վերջին 10 տարին ընտանիքում ապրում էին Արցախում։ Մանկավարժի մասնագիտությունը դրել է մի կողմ, այնտեղ հոբին վերածել բիզնես գաղափարի։ Այդ գործում Անուշին աջակցել ու ձեռք է մեկնել մասնագիտության նկարչուհի հարսը Քրիստինեն։ Այժմ նրանք մեր հյուրերն են։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր։ Բարև ձեզ։ Եկեք միասին բացահայտենք, ներկայացնենք համատեղ գործունեության ոլորտը, ուղղությունը, որը սկսել էիք Արցախում, ինչու և ինչպես Արցախում։ Խնդրեմ, Անուշ։ Քանի որ մենք զինվորականի ընտանիք ենք, տղաս սովորելուց հետո ծառայել Արցախում, դրա համար էլ մենք ընտանիքով բոլորս Արցախում էինք, նրա կողքին սատարելու տղայիս, մեր գործունեությունը ավելի շատ Արցախում ենք շարունակել, ավելի քան 10 տարի։ Դե սկզբնական շրջանում տան պայմաններում հյուրասիրությունով ընտանիք, հարևան, բարեկամ եւ այլն, հետո որոշեցինք այդ ամեն ինչը ընդգրկել որպես ընտանեկան բիզնես, ինչու՞ չէ, նաեւ վաճառել։ Դե այդ գաղափարով էլ որոշեցինք ստեղծել մեր ընտանեկան բիզնեսը։ Այս հարցում հավանաբար ամենամեծ աջակիցը եղել է նաև հարսը, որը մասնագիտությունում ձեր որ տղայիս չենք ամուսնացրել, հա, ես էի, հետո որ ամուսնացրեցի, արդեն հարսիկ ինձ է, դրա համար բիզնեսը կոչեցինք ընտանեկան բիզնես, հարսիկը ինձ շատ է օգնում։ Փորձեցի ֆրանսկեսուրիս պատրաստածները ավելի գեղեցիկ դարձնել, ավելի գեղեցիկ մատուցել որպես նկարիչ, հետո որ ավելի պատրաստվեցի, վերապատրաստվեցի որպես մասնակետ հրաշագործ ու որպես մասնակետ աշխատել ու ստեղծել մեր բիզնեսը։ Երկուս էլ վերապատրաստեցինք որպես մասնակետներ, հիմա ուզում ենք մեր բիզնեսը ընդլայնել ու սկսել Գյումրիում։ Տեսեք, այնտեղ տնտեսություն Արցախում, տնտեսություն հիմնելու հողագործությամբ զբաղվելու հրաշալի պայմաններ էին, Արցախի բերի հողը եւ այլն հնարավորություն տալիս էր։ Այդ ձեր դեպքում, հրաշակագործների դեպքում, ինչպիսին էր միջավայրը, այդ հնարավորությունները ինչպիսին էին։ Միջավայրը շատ լավ էր Արցախում։ Առաջինը բնությունը, տեղանքը, որտեղ որ մենք մնում էինք, հետո ընդհանրապես մարդիկ, արցախցիները շատ սիրալիր էին, մեկս մեկիս նկատմամբ, հարևանություն, հետո հարևանություն դառնում էր հարազատություն ավելի, հա, այդ ձևի դե հրաշակագործությունը քաղցրություն է պարգևում, դրա համար մեզ մոտ ավելի լավ էր ստացվում այդ կապը, մեր և արցախցիների միջև ավելի լավ է ստացվում, էլի, այդ ամեն ինչը։ Իսկ հիմնած փոքր արտադրամասը ինչքանով էր կայուն և զարգանալու հեռանկարներ խոստանում հենց Արցախում։ Համանավանդ վերջի 3 ամիսները արդեն շատ մենք պատվերներ ունեինք ու արդեն չենք հասցնում մեր պատվերները տան պայմաններում վերջացնելու, անելու, դրա համար մենք ուզում էինք տարածք վերցնել, տարբեր հետաքրքրվել էինք, տարբեր տեղեր ուղղակի պատերազմը խանգարեց մեզ, որ մենք կարողանանք այնտեղ ստեղծել։ Իսկ հիմա եկել ենք այստեղ,
ուզում ենք ոտքի կանգնել, սկսել նորից, զրոյից, ստեղծել են ամեն ինչը, ինչ որ ստեղծել ենք Արցախում, ու հույսեր ունենք, որ կունենանք այն արդյունքը, ինչ որ ունենք Արցախում. Պարզեմ, որպեսզի ձեր ձեռքի շնորհքը ավելի երևացող լինի, թե ինչ եք պատրաստում, ինչ եք հրամցնում պատվիրատուին, ոչ միայն հրամցնում պատվիրատուին, այլ հյուրասիրում, ինչի հաջողվեց ձեզ անել այս կարճ ժամանակահատվածում, եկեք դիտենք ակնարկային այս շուրջին, որ ձեր մասին, ձեր ընտանեկան բիզնեսին մասին պատրաստել է մեր ստեղծագործական խումբը։ Հրուշակեղենի Անուշ բույրը դեռ Անուշի բնակարան չմտած միանգամից գրավեց։ Իսկ խոհանոցում ամեն ինչ տեղը տեղին դասավորված ախորժելի թխվածքներն էին ու հացաբուլկեղենը։ Միշտ խոհանոցում լինելու տեսակ-տեսակ ու տեսներ պատրաստելու շնորհքն արդեն հասուն տարիքում պետք եկավ Անուշին։ Փոքր ժամանակից տատիկս պատմում էր, որ փոքր այն առաջվա տաբուրետքը աթոռները կար, ցեկը տներ լվացարանի մոտ ամանները կլվայ, հետո կնստեի, տախտակը կտնեի ծնկներիս, տոլմա կփատեի։ Ընտանիքի ու հյուրերի համար համեղ պատրաստելու, հյուրասիրելու սովորությունները հետագայում Անուշին մղեցին բիզնես հիմնելու գաղափարի իրագործմանը, և դա առաջին անգամ և հաջողությամբ ձեռնարկեց Արցախում։ Հանգամանքների բերումով Անուշենց ընտանիքի համար ապրելու, ստեղծելու ձգող բնակավայրը դարձավ սկզբում Մատաղիսը, հետո Մարտակերտը։ 6 տարի Մատաղիսում ենք եղել, հետո արդեն Մարտակերտում։ Մարտակերտում այս վերջի 3 տարին, ավելի մեր այս գործունեությունը, այս խոհարական հրաշագործությունը ավելի ընդլայնեցինք։ Սեփական ուժերով Արցախում ձեռնարկած փոքր բիզնեսից ստացված եկամուտն ավելի մեծ վստահություն է ներշնչել նրանց։ Կարողացել են ընդլայնել գործունեությունն ու պատվիրատուների շրջանակը։ Հարս սկեսուր համատեղ աշխատանքի արդյունքում թխվածքների ու ախորժելի կարկանդակների համն ու բույրն Արցախում ավելի մեծ թվով պատվիրատուների է գրավել։ Իրանց դուր է եկել մեր պատրաստածը, մեր ձևավորումները, համը, հոդը եւ այլն, ու ամենակարևորը, որ ամեն ինչ արել ենք սիրով։ Սկսեցինք երկուսով աշխատել, շատ հաճելի էր, նաև կոտրեցինք այն կարծատիպը, որ երկու կին մեր խոհանոցում չլինում։ Նախաձեռնած գործին պատասխանատվությամբ վերաբերվելու ձգտումն Արցախում չպակասեց նույնիսկ շրջափակման օրերին, երբ մթերքի պաշարները սպառվում էին փոխարենն ավելանում էին Անուշի և Քրիստինեի իրավիճակից ելքեր գտնելու հնարքները, իսկ այդ օրերին երեխաների համար քաղցրավենիք պատրաստելը դարձել էր նրանց անձնվեր պարտականությունը։ Երեխաների համար, որ ամեն օր շտաբողնության մեքենա էր քնում, հեմոգլոբինները ցածր էր բոլոր երեխաների, նրանց համար գունավոր պեչենիներ, ծմերուկի կբեջով քաղցրավենիք էի պատրաստում, թորնիկներս էլ էին ուտում, իրանց նվիրում էի։ Ամիսներ շարունակ եղել է, որ չենք քնել 24 ժամ։ Դժվարությունները այդտեղ, որ գիշերն էին լույսերը տալիս, հիմնականում մեր աշխատանքը եղել է գիշեր, իսկ առավոտ արդեն երեխաների հետ շատ դժվար էր համատեղել կենցաղը գործի հետ տան մեջ, բայց փորձեցինք, սիրով ենք անում, չէինք տրտնջում, ուզում ենք, հիմա կարոտով ենք հիշում այդ օրերը։ Հիշում են Արցախում ունեցած բոլոր դժվարությունները, որոնք հաղթահարելու համար ուժեղ կամք են ունեցել։ Իրենց տունն ու բնակավայրը հարկադրված լքելու մինչև վերջին օրը աշխատել են, պատմում է Անուշը, և անավարտ թողել քաղցր պատվերը։ Այժմ Գյումրիում ժամանակավոր կամ մշտական բնակություն հաստատած արցախցիների հետ կապն ամուր են պահում։ Արցախից կան հաճախորդներ, որ հիմա Գյումրիում են, էլի ինձ տորտեր, խմորեղեններ պատվիրում են, ես էլ մեծ սիրով նրանց համար պատրաստում եմ։ Արցախյան խոհանոցի անկրկնելի ուտեստների թխմային եփելու նրբությունները ևս հյուրացրել են։ Այդ նույն բաղադրատոմսերով հիմա Գյումրիում են պատրաստում, իսկ ամենապահանջվածը արցախյան փախլավան է։ Մարտակերտում հիմնած խոհանոցային նորագույն սարքավորումներով արտադրամասից ոչինչ չեն կարողացել տեղափոխել, բայց նորից սկսելու ջիղը չեն կորցրել։ Ամենադաժանը երևի այդ զրոյից սկսելն է, որովհետև ընդեղից էլ զրոյից դժվարությամբ սկսեցինք, հիմա նորից այդ դժվարությունների միջով պիտի անցնենք, հաճախորդներ ներգրավենք, բայց քանի որ ունենք ձգտում, ունենք նպատակ, ուզում ենք ունենալ մեր ընտանեկան բիզնեսը։ Գյումրիում այս մի քանի ամիսների ընթացքում արդեն հասցրել են պատվիրատուների վստահությունը շահել։
Կարևորը, ասում են, հաճելին մատուցելու հետ մեկտեղ ինքնապավ լինել, զբաղվածություն ստեղծել եւ դժվարությունները հաղթահարելու կամ կունենալն է։ Իսկ այս հարցում աճակիցների պակաս չեն ունեցել։ Կանանց իրավունքների տնից զանգահարեցին, կանչեցին բիզնես դասընթացների, դրամաշնորհել եմ, ներկայացրել եմ, հասունացման սարք եմ շահել, 3 ճառաճոն են բերել այս սարքը։ Պատրաստի կարկանդակների Անուշ բույրը կրկին տարածվեց խոհանոցում։ Մեր զրույցի ընթացքում Քրիստինեն էլ ավարտին հասցրեց բենտո տորտի հերթական պատվերը։ Իսկ վերջում արեցին այն, ինչ դեռ Արցախում էին անում սովորաբար՝ հյուրասիրություն, որը եղել է գործի հաջողության գրավականը։ Շարունակում եմ եւ զրույցը եւ մտածում եի, գիտեք ինչ, թե ինչպես հեռուստադիտողին փոխանցենք այն համն ու բույրը, որ ձեր ձեռքի շնորհիվ է լինում, եւ հետաքրքիր է իմանալ Արցախից ինչ բաղադրատոմսեր եք բերել, որոնք հարգի ճանաչված էին, արցախյան համեղություններից ինչ եք պատրաստում այստեղ։ Պատրաստում ենք արցախյան փախլավա, ժինգյալով հաց, Արցախյան կաթա, ավելի որ ծանոթ են արցախցիները, միշտ պատրաստում են այդ տեսականիները, բաղադրատոմսերն ունեն։ Դեպենց արցախցիներն են պատվիրում են, արցախցիներն են պատվիրում։ Շատ համեղ է ստացվում նույնիսկ եսուրի մոտ, իրանք էլ մեծ սիրով ասում են ու շեշտում են, որ շատ համեղ է, որ շնորհակալ ենք, որ մեր բաղադրատոմսը պահպանել եք ու պահպանում եք։ Այստեղի արցախցի կանանց հետ ըստեյության բավականին կապը կա, եւ այն կանայք, որոնք այնտեղ որոշակի գործունեություն էին ծավալում, արդյոք այդ ջիղով վերադարձել են եւ ձեր նման սկսել են նաեւ այստեղ տեղում ինչ որ գործարարություն անել։ Մենք շատ շատերս այնտեղ ծանոթներ ունեինք, որոնց հետ միջև այս առայսօր կապի մեջ ենք, ու իրենք էլ տեղյակ ենք, որ սկսել են տարբեր տեղերում, թե ոչ բոլորն են, որ Գյումրիում են, տարբեր տեղերում, իդեպ տարբեր կազմակերպություններ օգնում են մեզ այդ հարցում, որպեսզի կարողանանք ստեղծել ու սկսել այստեղ այն, ինչ որ Արցախում էինք թողել, ու շատերից արդեն տեղյակ ենք, որ բացել են իրենց խանութը, թեկուզ արտադրամասը փոքրիկ, սկսել զրոյից ու հասնել արդյունքի։ Այ իրենց համար խնդիր չէ, ինչից սկսել այստեղ, ինչպես ձեզ համար, ձեզ համար որն էր խնդիրը, ինչից սկսել ու ինչպես սկսվեց, վստահաբար այն ծրագրերը, որոնք իրականացում էին, որոնք առաջարկվում էին Արցախից տեղահանվածներին, այդ ծրագրերից տեղյակ եք։ Այո, հոգեպետի սկզնական շրջանում հոգեբանորեն ճնշված, որ եկել էին, հիմա ավելի այդ ծրագրերից, որոնք տվում են աջակցության տարբեր կազմակերպություններից, նրանք դրական դինամիկա են տալիս բոլորին, ու ավելի ոգևորված, ավելի պատրաստված ուզում են բացել ամենք իրենց խոհարարական անգյունը, ով ինչով որ զբաղվում է տարբեր մասնագիտություններով, և ուզում են, մեծ ցանկություն ունեն աշխատելու այստեղ Գյումրիում։ Սկզնական շրջանում երևի տեխնիկաների ձեռքբերումով, ապա տարածքի ձեռքբերումով, հիմա մենք փորձում ենք տեխնիկա ձեռքբերենք, որովհետև բոլոր տեխնիկաները այնտեղ թողեցինք, իսկ հիմա ուզում ենք վերել այստեղ, հետո բացել տարածք, հետո երևի ավելի ընդլայնել, մեծացնել շուկան։ Այ ինչպիսի ծրագրերի եք մասնակցել, որ հնարավորություն է տվել հենց Գյումրիում սկսել ձեր այն գործունեությունը, որը թողել էիք։ Այստեղ սկեսուրս մասնակցեց կանաց իրավունքների տան կազմակերպած դրամաշնորհին, ձեռք բերեցացի հասունացման սարք, որով եւ մենք սկսում ենք աշխատանքը մեր, դեռ նոր ենք ձեռք բերել։ Ես որպես հրաշակագործ դիզայներ Անի Հակոբյանի կողմից Խաշմերուկ կենտրոնում անցավ վերապատրաստում, այնտեղ նաեւ
Մարդը կարիքի մեջ կազմակերպությունն էլ օգնեց, որպեսզի մենք վառարան ունենանք։ Այսպես կամաց-կամաց փորձում ենք ոտքի կանգնել։ Այդ կազմակերպությունները մեզ սատարենք ակնում, որպեսզի կարողանանք մեր աշխատանքը էլ ավելի գեղեցիկ ու լավ մատուցենք։ Հասկանալի է, որ այնտեղ ձեր աշխատանքը ավելի ծավալուներ պատվերներին ավելին էին։ Այս կարճ ժամանակահատվածում հաջողվել է ձեզ վստահություն ձեռք բերել կամ համտեսել ձեր պատրաստածը։ Եվ ովքեր են ձեր պատվիրատուները։ Այո, Արցախից եկածներն էլ կան, որ մեր հաջախորդներն են, որ Արցախում են եղել, հիմա բնակվում են Գյումրիում, ինչու ոչ ուրիշներն էլ Գյումրից պատվիրում են։ Մենք ավելի շատ աշխատում ենք Facebook-յան էջով, on-line հիմա պատվերներ են կատարում, քանի որ դեռ տարածքի խնդիր ունենք, դրա համար էլ հաջախորդներ ունենք այս պահին։ Բայց դեռ այն ձևի չէ, ոնց որ Արցախում ենք ունեցել ավելի երուն շրջաններ մեր մոտ այնտեղ, կամաց-կամաց այստեղ։ Ձեր հատուկ ապրանքանիշը ունեիք, չունեիք, եթե այստեղ հնարավորություն ստեղծվի ընդլայնվելու, ձեր ինքնաբավությունը, ֆինանսական հնարավորությունները ներեն, հնարավոր է ապրանքանիշով ներկայանաք։ Այո, որոշել ենք, հարսիքս է որոշել, որ պետք է մեր ապրանքանիշը հարսուս կեսուր անունով կոչենք։ Կրեատիվ տարբերակ, նաև կոտրենք են կարծրատիպը, որ երկու կին խոհանոցում չեն կարող լինել, մենք կարող ենք շատ սիրով, շատ քաղցր ջերմ հարաբերություններով մեր աշխատանքը միասին կազմակերպենք։ Դժվար էր ադապտացում այստեղ միջավայրին սկսել նորը։ Բնական է, դժվար էր, բայց փորձում ենք մենք ոտքի կանգնել, նոր ուժ ստանալ ու նորից այն եռանդով, ինչ որ Արցախում ենք եղել, այստեղ էլ նույն եռանդով սկսենք մեր աշխատանքը, շատ ոգևորված ենք, ասենք, որ ուզում ենք, որ մեր կրեատիվ տարբերակը հետաքրքրություն առաջացնի բոլորին, ու ինձ թվում է Գյումրիում բոլոր հետաքրքիր կլինի մեր անվանունով հանդես գալը։ Ձեր ընդհանուր այդ առաջարկներում ամենաշատը, որ պատվիրում են, ի՞նչն է։ Տորթերն է երևի, նաև փախլավան է, արցախյան փախլավան է շատ պատվիրում, իդեպ արցախցիներն, գյումրեցիներն էլ են շատ պատվիրում, արցախցիներն էլ են շատ պատվիրում, ասում են, որ համը այն համն է, ինչ որ Արցախում էր։ Փաստորեն այն ճիղը, որ ունեիք այնտեղ աշխատելու, ձեզ հետ բերել եք, ի՞նչ խորհուրդ կտաք այն կանանց, ովքեր նոր են փորձում մտնել գործարարության ոլորտ և իրենց բիզնես գաղափարները ներկայացնել։ Առաջինը չվախենալ, երկրորդը հույսով հավատով լսել, որ կարողանան իրենք էլ իրենց մեջ ուժ գտնել ու սկսել։ Առաջինը երևի այդ վախն է, որ չեն կարողանալ նույնը անել այն, ինչ որ Արցախում են, երևի ուժ ու հավատ, որ կարող են ու սկսեն։ Ամենակարևորը սիրով կատարեն այդ ամեն ինչը, ըստ ումը կստացվի։ Պետք է սիրով անես, չխուսահատվես, հույսը չկորցնես։ Շնորհակալ եմ ձեր հետաքրքիր պատմությունների համար։ Գյումրիում և Շիրակի մարզի գյուղական բնակավայրում ապրող կին ձեռնարկների հաջողված պատմությունների շարքը կշարունակենք, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ծրագիրն իրականացվում է Եվրոպայի խորհրդի կանանց նկատմամբ բռնության հաղթահարումը և գենդերային հավասարության ամրապնդումը Հայաստանում ծրագրի շրջանակներում։ Հաղորդման մեջ արտահայտված կարծիքները պարտադիր չէ, որ հարտացոլեն Եվրոպայի խորհրդի քաղաքականությունն ու դիրքորոշումը։